Երանգ խորհրդի գործիքների մեկը երեք ամսական ժամանակ բավականին մանրամասը հաստերով նշեց, որ բոլոր այն պետություններում, որտեղ պարլամենտը ընդունել է հռչակագիր անկախության մասին, այդ պատգամավորները դիտում են որպես հիմնադիր հայրեր այդ պետության համար։ Ես էլ ավելացնում եմ, որ բոլոր նրանք, ովքեր այդ հիմնադիր հայրերի կարգավիճակ ունեն, պետք է որ սկզբունքորեն բացախնդրորեն հետևեն, որ այդ հռչակագիրը իրականացվի և թույլ չտան, որ որևէ մեկը հանկարծ շեղվի հռչակագրում առանձնացված արձանագրված դրույթներից։ Եվ ճիշտ ասած, ես հենց այդ մոտեցումներով եմ մոտենում այս ամբիոնին, որը շատ բարձր եմ գնահատում, և եթե գերագույն խորհուրդը ընդամենը միայն այս մեկ փաստաթուղթը ընդուներ, նա կմնար պատմության մեջ որպես պետական հիմնադիր պետականաստեղծ մարմին։ Գիտեք, տարբեր գումարումների պատգամավոր եմ եղել, ասեմ, որ ամենաժողովրդավարական ընթացքում ընդունված փաստաթուղթը դա եղել է հռչակագիրը։ Եթե հիշում եք, արգելի պատգամավորներ ունեինք, խորհրդարանական ժամ այդպիսի հեռուստա ծրագիր գերագույն խորհուրդը ուներ, և գրեթե 4 անգամ ուղիղ եթերով մենք խոսել ենք հռչակագրի մասին, կարևոր էր, որ կար նաև ուղիղ հեռախոսակ կապ քաղաքացիների հետ, ովքեր որ մասնակցում էին հռչակագրի բովանդակության կազմման։ Հիշում եմ նույնիսկ, որ մի անգամ էլ հեռուստափոխկանչ այդ հարթով կազմակերպեցինք, և բացառապես ժողովրդի քաղաքացու դիտողություններով, ձևակերպումներով, եզրույթներով ընդունեց այս հռչակագիրը։ Իսկապես փրկված է այս պահին, ես փրկված եմ ակասությունները, որովհետև այն, ինչ այսօր կատարվում է մեզ հետ, մայր օրենքի մասին նոր ընդունված, չգիտեմ, այդպես են հայտարարել, նոր մայր օրենք են ընդունում, և նրա բովանդակությունը այսօր քննարկվում է ճշնամու հետ։ Եվ գիտեք, չտամներ մատ թապկալով ասպա այդ դուք պրիամբուլայի մրջակագրի, ունեք կետ, որը վերաբերում է Արցախին, այդ պիտի անպայման հանեք։ Չէ նայաստ այս 2-րդ կետում մրջակագրի ասված է, որ բոլոր փաստաթղթերը այդ թվում նաև սահմանադրությունը սնվում են մրջակագրի դրույթներով։ Գիտեք, ասում է, դուք ունեք 11-րդ կետ, չտամին, որտեղ խոսում է ցեղասպանության մասին, չտեսնեմ հանկարծ, որ նոր սահմանադրության մեջ նման ձևակերպում լինի։ Դրանից օգտվելով իշխանության ինչ-որ ներկայացուցիչ լկտիորեն հայտարարում է, որ իսկապես եկեք տեսնենք, իսկապես 1.5 միլիոն մարդ է ցեղասպանության ենթարկվել, եթե ապա նրանց անձնագրային տվյալները բնակության ասցեն։ Նույնիսկ ցեղասպանը նման լկտիություն, անբարոյականություն այդքան չի արտահայտվել այդ երբ, ինչպես իշխանության ներկայացուցիչը։ Այո, մենք գերագույն խորհրդի պատգամավորներ, որպես հիմնադիր այլ պարտավոր ենք խոսել, պայքարել, դուրս շպրտել մարդկանց, ովքեր որ անտեսում են հռչակագրի դրույթները։ Գիտեք, մենք ունենք կետ, երրորդ կետն է, որը վերաբերում է տարածքային ամբողջականությանը և անվտանգությանը։ Տարածքային ամբողջականության հետ կապված այսօր ինչ է ասվում։ Ասում եք, մենք խաղաղության այն դեպքում, որ թուրքը ճշտամին ասում է, որ 200 կիլոմետր մտել է մեր տարածք, 31 համայնք վերցրել է իր հսկողության տակ, ասում է, իմ տարածքը սկսվում է այնտեղից, որտեղ տագնած է իմ զինվորը, և չկա համարժեք պատասխան, ասում ենք, մենք գնում ենք խաղաղության, եղբայրը այդպես չեն գնում խաղաղության, մենք այս տարածաշրջանում այսօր օրվա իշխանությունը վերածել է մեզ շատ ներողություն, անբարոյական մի կնոջ, որ ովքեր այստեղ շահեր ունեն կլինի դաշտակից, թե ճշնամի օգտագործում են դա։ Հռչակագիրը ուրիշ բան է ասում։ Վերջապես հռչակագրի առաջի կետում կա, որ գերագույն խորհուրդ հռչակագիրը ընդունում է պետության սիմվոլները՝ օրհներգ, զինանշան և դրոշ։ Գիտեք, էլի բավականին լավ քննարկում եղավ օրհներգի հետ կապված, հիշում եք, չէ՞, բնագիրը, մեր հայրենիք, թշվառ, անտեր, մեր ճշտամուս ոտնակող, շատ քիչ խմբագրական, բայց կարևորագույն աշխատանք կատարվեց, ասացինք, մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրում է դարեդար։ Հետո եկավ իշխանություն, ասես, չէ, մենք ինչ գործ ունենք ազատ անկախ լինել և դարեդար ապրել։ Մենք պիտի լինենք թշվառ անտեր և ճշտամուծ ոտնակող։ Դրան գումարած պետք է գլխատված Արցախով պետք է լինենք, պետականության արժանապատվությամբ գլխատման պետք է լինենք, ինչ այսօր է։ Հռչակագիրը ուրիշ բան էր ասում, ժողովուրդ։ Գերագույն խորհրդի արգելի պատգամավորներ, ձեզանից որևէ մեկ պատկերացնել, որ այսօր մենք ունենայինք պարլամենտական պետական կառավարման համակարգ ունենալով անդերձ ազգային ժողովի նախագահ, որը կարող է մեր բոլորի արկերի աշվին վարձատրվող թինապաներին հրահանգել, որպեսզի բռնեն նրա թևերը, իսկ ինքը թքի այդ
քաղաքացու վրա, ում վարկերով, ում մարկերով ինքը վարձատրվում է։ Ներողություն եմ խնդրում, մեր Գերագույն խորհրդի ղեկավարները իրենցից ներողություն եմ խնդրում, եթե տեսականորեն բացառում եմ, որովհետև Գերագույն խորհրդը կթքեր այդ ղեկավարներին եւ դուրս կշպրտեն առնվազն, ինչը ցավոք չարաճ այս պարլամենտը, այս ազգային ժողովը։ Կամ որովը մեկ կենթարկել, հիշում եք, մենք ունենք 6-րդ կետ, որը վերաբերում է մեր անվտանգությանը։ Մենք չպտաղ բանակ ունեինք, հզոր բանակ, տեղին է իշել գեներալ Նեբետը, մի անգամ Մոսկվայում բավականին ներկայիս չականի միջոցառման ժամանակ, ոտնկայս ասեց, ես խոնարհվում եմ այ հերոս զինվորի առջև, որը պատերազմը սկսեց մի տանկով, հիշում եք, չէ, որ խորհրդային միությունը գնաց այստեղից, այսպես ասենք, ամբողջ ռազմական բազաները Ադրբեջանում էին, բոլորը մնաց նրանց։ Մենք մի տանկով սկսեցինք եւ ինչպես Նեբետներ ասում, 34-ով ավարտեցինք։ Տարբեր թվեր են ասում, բայց 34-ը ասում։ Այն Շամիլ Բասաև կար, որ ինչ որ բաներ պիտի իրականացներ Արաֆայում, Կովկասում, ասես չեմ կարող, որովհետև կողքից չկա հայ հերոս զինվորը։ Մենք հերոս էինք, բայց այսօր ստացվեց այնպես, որ դարձել ենք անկյալ ենք դարձել, իմպոտենտ, որովհետև ես փաստը ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև 44-ը պատերազմի բունկերում ոչ թե այն մահապարտ գեներալներն էին, որոնք ապահովել էին հաղթանակը, այն նախագահներն էին այդ բունկերում, ովքեր կարողացին ապահովել այդ հաղթանակը։ Այդ բունկերում կենտրոնական վահանակի առաջ նստած էր Նիկոլ Փաշինյանի տիկինը եւ մարդիկ, ովքեր ժամանակին բանակից փախել էին։ Եվ ձեր որևէ մեկի մտքով կասներ, որ մարդ, որը ամենամեծ ճշտամտությունն է գործել բանակի նկատմամբ, ես հիշում եմ 99 թիվ ապրիլ, որը ինչ որ լինելով մի թերթ խմբագիր, Վազգեն Սարգսյանի նկարը գրոտեսկային ծառան կարող տպել էր թերթի եւ ասում էր, սիրելի մայրեր, իմացեք, ձեզ կշնորհավոր են տոնական օրերի արդիվ ձեր որդիների դիակներով, հիշում եք, չէ՞ դա։ Եվ որևէ մեկը ձեզանից կարող էր մտածել, որ նա կարող է երբևէ դառնալ Գերագույն գլխավոր հրամանատար, դարձավ եւ մենք այսօրին ենք ասել։ Չեմ ուզում երկարացնել, բայց պետք է հիշեցնեմ, երբ Խորենացին գրում էր իր ողբը, շատ իմաստուն մարդ էր, արդեն առաջի դարից մինչև 3-րդ դար 300,000 քառակուսի կիլոմետրի կես համարը զիջել էինք, ինքը ինչ էր ասում, արդեն խոսում էր այն ժողովուրդ թակավորների մասին, իշխանատենչ, ագա իշխանավորների մասին։ Հետագայում նրանց ցիտեցին մյուս մեծերը, Չարենցը իր պատմության քարուղիներով, Թումայանի Նամակ Իսահակյանին, Նժդե Անդրանի, վերջապես Դերենիկ Դեմիրճյանի հայը, որտեղ պարզ բոլորը արձանագրում են, հայ ժողովուրդ, հայ մարդ, դու չես պարտվել ճշնամուն, դու պարտվել ես քո ներսի ճշնամուն, Նժդե ասաց քո ներսի տականքին, եկեք խոստովանենք, որ այդպես է։ Եվ այսօրվա պարտությունը դա է։ Եվ եթե իսկապես այդ ազնաժողով են ձևավորել քննիչ, որ պետք է ուսումնասիրի 44-օրյա պատերազմը, եթե համարձակություն ունենա ընդդեղ ճշտի վերլուծի, թե ինչով էր զբաղված այդ բունկերում այդ բանակից փախածները եւ իր տիկինը, ամեն ինչ տեղի կլինի, պատրաստ եմ գնալ այդ մասին ավելի մանրամասն խոհանոց մասին, բայց չեն անի, որովհետեւ բռնապետական, ոստիկանապետական համակարգ է ձևավորվել Հայաստանում, ավարտում եմ խոսքս, այդ որ ասում են մեր հերոսական անցած հավուսերտի մեր հաղթանակները բացառություններ են եղել, բայց կա մի հաղթանակ, որը կարծում եմ պատմության մեջ ռազմական արվեստին չկա այդպիսի նմուշ, դա Սարդարաբադն էր։ Սարդարաբադ, երբ հիշում եք, ցեղասպանված ժողովուրդ, փախած ժողովուրդ, ընկճված ժողովուրդ, մեկ էլ այդպես մի հատ Արամ Մանուկյան իր թիմով եկեղեցին, որը հրովարտակ արձակեց եւ բոլոր զանգերը հնչեցին, ժողովուրդը հավաքվեց դավաճաներին, դասալիքների փողոցում գնդակահարում էին, ժողովուրդը հավաքվեց, որ ասում եմ, պատմության մեջ նախադեպը չունեցող, կամ գուցե երկա ես չգիտեմ, բայց ճշտամին երեք ուղությամբ Բաշաբարա, Ղարակլիսա, Բաշաբարան, Սարդարաբադ, կանոնավոր բանակը ցանկ եկավ, փախավ, մենք հետ ենք, ես այդ ворցությանը հավատում եմ եւ կարծում եմ այսօր պետք է Արամ Մանուկյան ցավոք եկեղեցու նկատմամբ իշխանությունը եկեղեցին դիտմե որպես իր դասակարգային եւ դարավոր ճշնամին, որը թույլ չի տալիս համաձայն ժողովրդին, հավատում եմ, որ որպես նաեւ այդ Գերագույն խորհրդում ընդունած քվեարկած այդ փառահեղ պետականաստեղծ հռչակագրի մասնակից, հավատում եմ, որ մենք կան, եւ Գերագույն խորհրդի պատգամավոր ներկոչ եմ անում, բոլորի շատ բարոյական իրավունք դուք ունեք արգելիներս, տեր կանգնեք հռչակագրին, եւ նրանք, ովքեր չեն ենթարկվում եւ ճշտամու պարտադրանքով ուզում են փոխել սահմանադրությունը, ի դեպ ասեմ, այսօր նոր քիչ առաջ ով էր մի բան ցույց տվեց, հա, Գառնիկ Իսաբյուլյան,
Ինչու հրճակ գրի, որ կա գրճակ գրի շնորհավորանքի հետ կապված, ասելա դե գիտեք ոչ մի կապ չունի բանը, հրճակագիրը բանի հետ, սահմանադրության հետ, բացառիկ տգիտություն, եթե չասեմ բացառիկ անբարոյականություն, 10-րդ, 12-րդ կետը թող կարդան, տեսնեմ, որ ամբողջ օրենսդրական դաշտը, եւ առաջին հերթին սահմանադրությունը սնվում է հրճակագրով, շնորհավորանքի խոսք դժվարանում եմ ասել, բայց հիշում եմ այդ օրերի մեր ոգևորությունը, այդ օրերի մեր պաֆասկը, որը ոմանք դիտում էին ռոմանտիզմ, ոնց կարող էր այս գերագույն խորհրդի վրա այդպես պատասխանատվություն վերցնել, որ կարողանա հզոր պետություն կառուցել, եւ մենք գնում էինք այդ ուղությամբ։ Վստահ եմ, մեր գենը առողջ է, ունենանք այն թիմը, այն մարդիկ, ովքեր կասեն, մենք արժանապատիվ ժողովուրդ ենք, արժանապատիվ ազգ ենք, եւ տեր ենք կարող։